նախաձեռնված վարույթով փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Հայաստան կուսակցությունների դաշինքի պատգամավորի թեկնածուները նույն դաշինքի համակիրների եւ այլ անձանց հետ Ազգային ժողովի ընտրություններին հիշյալ դաշինքի օգտին քվեարկելու, ինչպես նաեւ ընտրակաշառքի դիմաց նշված դաշինքի օգտին քվեարկելու պատրաստակամ անձինք հավաքագրելու պայմանով Շիրակի մարզի մի շարք բնակիչների տվել են տարբեր չափերի ընտրակաշառք։ Այդ պարկերս պիտի տաս, հա։ Այդ պարկերն է։ Անա՞չ որ տան ասում է։ Այսինքն չի դե։ Չէ, մեկ 20 կմնա, չէ։ Սենոն Անդոյին հարցրի մս իշկան է, սա քուգդ պիտի 120։ Որի ասում այն էս պերը։ Մեր մեկ 20 25-ին կը, 5 էլ լիշն է։ Ես էսի երկուց վերցնենք, հետո որ դու չի եղնի երկուց։ Հա, հա, դե լավ դե։ Ես կա վախտամ դու փագես։ Հա, հետո ցերեկը վտանգավոր է, հա։ Հա, ավելի բան, Չէ, վտանգավոր բան, Աղջի սիգուտը կումոր անուն ազգանունները գրեի։ Լուսոն հետը դե չաղը։ Չէ, բայց ինքն է բանը, մեր դին շատ իսկ ընտրե։ Հաստատ, վայ, ապրի արևդ։ Հա, իրանն է գիտես բանը կրանց է մեկից իրանց էլ։ Հա, լյանն ու կամ կնեմ։ Դու իմս մամայինը գրե։ Լուսոյնը։ Լուսոն պիտի կընտրե, չէ։ Իրանցն է գրե էլի։ Չգիտես անազգան հայրաններն, ասլի մենք քուկդ մամայինը, Լուսոյնը եկ աղջկանը։ Հարավոտ տաս ասլիս։ Ժաննա ջան, բանը անուն ազգանունը հա գրես, բայց հասե բանը պիտի չգրես, լյանը Լուսինը կուզես գրես, հա, կուզես իրանց է հարցերա գրել, իրանք է պիտի ընտրեն կարել։ Հա, գիտես ինչ միտքս ընկավ, Հերմինենսն էլ բանեն ես ազգանունները գրես։ Հերմինեն մերը հարսը դոնցն է կրնաս է, հարսերա գրեկոնե ազգանուն անունը։ В общем, Ժանետ, 2 ժամը, այդպես 5-ից հետո բանենք, աշխատենք ստեղ կեղնենք։ Դու ցուցակները դարարի, թող իրանք նայեն, իրանց հետ խոսա։ Ինձ իրանք ինչ որ կսեն, ես էլ նույնը ձեզնից կպահանջեմ, բայց չէ, ես իմ գլխից ինչ որ բաներ կենեմ։ Դու բերել ես 10 հոգի, ես աշան, բերել ես 10 հոգի, օրինակ։ Տվել ես Աշոտին, ընտրության օրը, Աշոտին զանգ տա։ Աննան տվել է, ես ինչան, ես ինչ, ես ինչան, ես ինչ, ես ինչան, ես ինչ։ Հետո իր մեջ ես ինչան, ես ինչ, չի գնացել, ես ինչ, նոր օրը։ Ես զանգ է, ես ինչան, ես ինչ, ես ինչ չի գնացել։ Երբ եք տա։ Դուք որը տվել եք։ Ես ինչ կսեմ Արտուն ջան, տես արդեն գրե 10 հոգի բերել են, չէ, վերնի մարդիկ են։ Երկու, երկու հոգի որ պիտի լքան, տեսնեն։ Ամեն մեկը ձեր պատասխանատուին պիտի ենթարկվի։ Աշոտի թիմը Աշոտին, մյուսը մյուսին, բայց այս բոլորի պատասխանատուն Մարտունն է։ Մարտունի պատասխանատուն ես եմ։ Իմ պատասխանատուն Սիմոնյան Կարենն է, գիտեցեք։ Հիմա դուք պիտի ձեր աշխատանքը մեջ ինձ ներկայացրած եք, որ ձեր միջից ես ասեմ վստահված անձ պիտի դնեմ հմի ոնց է նայել, որ տեղամասի վրա որ վստահված անձ դնեմ, ես չգիտեմ դուք այդ տեղամասի մեջ ինչ եք եղել։ Հա, ձեր տան անդամներին 4-5 հոգուն գրե բերել եք։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։